Մեր Տիրոջ անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ ուրախ ենք որ դարձյալ առիթ ունենք միասնաբար Տիրոջ խոսքի ներքո հավաքվել, ճաշել մեր Տիրոջ եւ մեր կովապանությունը եւ પરાպանությունը բարձաստանալ առ Աստված այս միջոցով։ Հղավիրում եմ Ձեզ ծեր Աստվածաշնչները առնել եւ բանալ Մատթեոսի 13-րդ գլխին, Մատเաոս Ավետարան գլուխ 13, 4-րդ համարից բդի կարդամ Տերոջ պատվական խոսքը։ Իսպես ենք կարդում, ասո խոսքը։ Ահա սայեմ ցանողը դուրս գնաց սայեմ ցանելու եւ նա սերմելից մի քանիցը ճանապարհի մոտ ընկավ եւ երկընքի թրջունները եկան եւ կերան նրանց եւ ուրիշները ընկան քարքարո տեղ ուր շատ հող չկար եւ շուտով բուսան խոր հող չունալու պատճառով բայց երբ որ արեգակը ցակեց տակացավ եւ որովհետեւ արմատ չուն էին չորացան եւ ուրիշները ընկան փշերի մեջ եւ փշերը դուրս եկան եւ խեղդեցին նրանց Եվ ուրիշներն կան բարի երկրի վրա, եւ պատուղ էին տալիս, որը 100, որը 60 եւ որը 30 over leselu akanjuni՝ թող լսը։ 18-րդ համարից պետքի շարունակեմ։ Դուք հիմա լսեցեք ծեմ ցանողի առակը։ Այն ամենից, որ արխայական խոսքը լսում է եւ չի իմանում, գալիս է ճարը եւ հապշտակում նրա սերտի մեջ ծերմանացը։ Սա է ճանապարի մոտ ծերմացը։ Եվ քարքարո՞տ տեղը ծերմածը նա է, որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունում է նրան, բայց արմատ չունի իր մեջ, այլ ժամանակավոր է։ Եվ երբ որ նեղություն կամ հալածանք են լինում այն խոսքի համար, շուտով գայթակում է։ Եվ փշերի մեջ ծերմածը նա է, որ խոսքը լսում է, եւ այս աշխարհի հոգսերը եւ հարստության խապեբայությունը խեղդում են այն խոսքը եւ անպտուղ է լինում։ Բայց բարի երկրում ծերմածը նա է, որ խոսքը լսում է եւ իմանում եւ որ պատուղ է տալիս, որը 100 եւ որը 60 եւ որը 30։ Օրինալին ի՞նչ ճոխ խոսքը մեր յուրakan շրից կյանքի մեջ աղօթանք։ Պարավոյալ մեր Տերը մեր Աստվածը շնորհակալ են քեզանից եկնա որ հայր, կո խոսքից համար։ Այժմ աղաչում ենք ով ձեր որ խոսքդ բանաս մեր սրտերին եւ մեր սրտերը բանաս քո խոսքից ծեր, մ ճշմարտությունը բարի հողի պես ընկալելու Եկ պատղաբեր դարձնելու մեր հոգիների եւ սրտերի մեջ։ Աղացում ենք Սուրբ ոգիտեր, որ դու պատղաբեր դառնես, որ դու աշխատես մեր կյանքի մեջ եւ մեզ հաղթությունից հաղթություն տանելով կանունդ փառավորվի։ Հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Անցյալ անգամ ծիրոջ պատմած Սերմնացանի առակի մեկնաբանության մասին խոսելիս մեր ժամանակի համանախակության բերմամբ Միայն կարողացանք նայել երեք տեսակ հողերին, որոնք հիշված են առաջին որպես երեք տեսակները։ Եթե տեսանք այդ երեք տեսակ հողերի մեջ ընկած ծերմերին, տեսանք, թե այդ ծերմերից ոմանք ընկան աղճանապարի վրա, հետո ոմանք ընկան քարքարո տեղերում, եւ ուրիշներըլ ընկան փշերով, լեցուն տեղերում։ Եվ այս երեք տեսակի հողերում ընկած ծերմերն էլ անարմատ Եվ անպտուղ եղան վերջը վերջը։ Դրանից վելով մեքը մնային պտուղ չբերավ։ Եվ բոլոր այն ծերերը, որոնք անկան այդ երեք տեսակի հողերում բոլորն էլ օպորտյուն մնացին։ Իսկ այսօր ծիտոչնորքով ու հենված աստծո խոսքի ճշմարտության վրա պետք է նայենք եւ հասկանանք թե ինչպիսի հող էր այն չորրորդ տեսակի հողը, որի մասին կարթում ենք թե Սերմերից ոմանք ընկան բարի կամ պատարթ հողի մեջ։ Ոմեայն այս բարի կամ պատարթ հողում ընկած սերմերն էին, որոնք արմատ բռնեցին եւ բտղատու եղան։ Այս չորրորդ կարգում եղած հողի մեջ ընկած սերմերի մասին կարթում ենք 8-րդ համարի մեջ։ Որտեն ասում է. ուրիշները, այսինքն այն սերմնացանի սերմած սերմերից Որիշ մամանք։ Մյուս բաժինը անկան բարի երկրի վրա եւ պատուղ են տալիս, որը 160 որ եւ որը 30։ Ապա 23-րդ համարում, ինչպես Կարթացինք, Տեր այս չորրորդ տեսակի հողին մեկնաբանելով, ասաց. «Այս բարի երկրում սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ հասկանում եւ որ պատուղ է տալիս, որը 160 եւ որը 30»։ Իսկ այս նույն ծrvակի մասին Մարկոս Ավետարանիչ գրում է այսպես, թե բարի երկրի վրա ծերմվածները նրանք են, որ խոսքը լսում են եւ ընդունում են եւ պատուղ են տալիս։ Ապա Ղուկասի մեջ Ղուկաս Ավետարանիչ գրում է Տեր Իսուսի խոսքերը, թե նա ասեց. բարարդ երկրի վրա ծերմվածները նրանք են, որ բարի եւ Հոժար սրտով խոսքը լսում են եւ ընդունում են եւ համբերությունով պատուգեն տալիս։ Ուրեմն այս 4-րդ հողահատվացի իմաստը ուղի հասկանալու համար նայելու ենք դրա մասին աստվածաշնչի տված 3 հատկություններին։ Նախ պետք է մկնաբանենք թե ինչ է նշանակում բարի կամ પરાրտ հող։ Ապա պիտի նայենք նրանց հոժարությամբ լսելուն եւ խոսքի ընդունելության կարողությանը։ Եվ երրորդ կետում պիտի անդրադառնանք դրապտղատվության եւ այս անելով հոգեվոր եւ աստվածաշնչային դասեր պիտի քաղենք մեզ համար եւ վարթապետական ուղի հիմունքներ պիտի վերահաստատենք այս падգամի մեջ։ Առաջին կետում նայենք, թե ինչը նշանակում, երբ կարթում ենք, թե Այս չորրորդ տեսակի հողը բարի կամ પરાարդ հող էր։ Ինչպես կարդացինք, տեսնում ենք, որ այս չորրորդ կարգում նշված հողի մեջ ծերմվածները խիստ տարբեր արդյունք տվին։ Դրանք այն ճամփու վրա, այն քարքարոտ եղերում, այն փշերի մեջ ցանված ծերմերից լրիվ տարբեր վիճակի մասնակի ցեղան այն երեք առաջին հողակույտերի մեջ ցանվածներ, այսինքն ճանապարում, քարո տեղերում, փշերում ցանված ծերմերը, երեքն էլ անպտուղ եղան։ Եվ յուրականության մեջ երեքն էլ պատկերաբանություն են այն նույն մեռած եւ անպտուղ վիճակում գտնված հողի։ Միայն այս չորրոր տեսակի հողն էր, որի միջում սերմված ավետիսը պատղտու դարձավ։ Ուրեմն Այն երեք նմանությունները, այսինքն ճանապարը, կարոտեղը եւ փշոտեղը, բնացին մարդու հոգեվոր, մերած եւ բարոյականապես անկարող եւ տգամ, ինչպես ասում են, լիովին պղծված վիճակն է հայտնաբերում։ Բայց հարցը առաջանում. Ինչու է Տերը բնացին մեղավոր մարդու հոգեվիճակը ներկայացնելու համար։ Երեք տարբեր նմանապատկերություն ցոցացում։ Միթե նա չէր կարող մի տեսակ անպտուղ հողի պատկերով բնածին Մարտ Արարատի մեղavor վիճակը ներկայացնել, եւ հետո մի երկրորդ հակապատկերով ներկայացնել դրա հակառակը, այսինքն՝ પરાր թողը։ Ինչպես անցյալ անգամ նշեցինք, այս երեք անպտուղ հողերը Ներկայացնում են մեղավոր մարդու բնածին անկարող եւ տգամ հոգեվիճակը որը զանազան մարդկանց մեջ տարբեր մարդկանց մոտ տարբեր բացահայտություններով է հայտնաբերվում սակայն այդ բոլորով հանդերց անկախ նրանց լսած ավետիսին ու այդ ավետիսի տված նրանց տարբեր ընդարարքին Այդ 3 տեսակի մարտիկներ մնում են անպտուղ։ Տերը 3 տարբեր падկերներ է գործածում, որով ուզում է այս 3 կրկնակի անգամներով շեշտի, որ ֆրկության ավետիսի հանդեպ հոգևորապես անվերացին մղավոր մարտ ու ցուսաբերած զանազան ընտարարկները նրան ճշմարտապես փրկելու անկարող են։ Կարևոր չի դա, ինչպիսի ընտարարկ ցույց տա հապանա այս չորրորդ տեսակի հողը այն երեք անպտուղների հետ հակադրելով ուզում է հոգևոր փրկության համար վերestին ծննդյան նախակարգ եւ հարկադիր նախապայման լինելը ուսուցանի որբես ուրեմն առաջին կետ այս չորրորդ հողատարածքի մասին կարթում ենք թե այդ հողը բարի եւ પરાրտ հողեր Այստեղ ուշադրություն անելու ենք, որ երբ կարծում ենք, թե հողը բարի է, սխալմամբ չկարծենք, թե այդ պատղատու հողը ինքնուրույն ինքը իր միջից ինքնապուխ ինչ որ մի բարի բան ուներ, որ մյուս հողատարածքները զուրկ էին դրանից։ Ոճ երբեք։ Տiroչ նմանաբանության մեջ 4 տեսակի հողերն էլ հոգևոր փրկության ավետիսը լսող մարդկանց պատկերաբանությունն է։ Աստվածաշունչը հստակ եւ բազմիցս անգամ կրկնությամբ սովորեցնում է թե բնացին մարդկության մեջ բարի կամ ուղիղ անող մեկը չկա ու մեկն էլ անգամ չկա։ Օինակի համար Սաղմոս 14:1-ի մեջ կարդում ենք. Անզգամը իր սրտում ասեց, թե Աստված չկա։ Նրանք, այսինքն՝ փոլոր մարդիկ, ապականվեցին եւ կարշելի եղան իրենց գործերովը։ Ոչ օվ չկա, որ բարի գործե։ Շատ հստակ է, չէ՞։ Ոչ ոք չկա, որ բարի գործե։ Այս նույն համարը գրեթե տարածի կերպով՝ բար առ բար։ Կրկնվել է Սաղմոս 53 1-ի մեջ։ Եվ նաև նոր կտակարանում Պողոս Արաքյալն էլ այս նույն ճշմարտությունը կրկնում է։ Եվ Հրոմայցին 3 10-ի մեջ այսպես է գրում. «Ուղարար չկա, մեկն էլ չկա»։ Եվ դրա վրա ավելացնում է Չկա իմացող, չկա աստուծուն խնդրող ավելի ուղիղը, չկա աստուծուն որոնող կամ փնտրող։ Ամենքը խոթորվեցին։ Միասին, այսինքն ամենքը միասնապար, անպիտան եղան, չկա բարություն անող, ոչինչ էլ չկա։ Մարկոս 10:18-ի մեջ կարդում ենք այն հարուստ յետասարտի կամ իշխանի մասին ով եկել էր ծիրոջ մոտ եւ նրան բարի վարտապետ անվանելով հարց էր տալիս թե ինչ գործ պիտի կործեմ որպէսի հավիտենական կյանքը ճառանգեմ տերիսուս դե նրան յուտապաշտ եւ գրամոլ սիրտը տեսնելով նրան այսպէս պատասխանեց ինչու ես ինձ բարի անվանում, որով էтеп ոչ ով բարի չ, բացի մեկը Աստված։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ ոչ մի մարդ բարի չկարող լինել, բացի Աստված։ Անշուշտ Տերը այս պատասխանով ուզեց այս նյութապաշտ 700-ին հասկացնել, որ եթե նա Հիսուսից հավիտենական կյանք էր worոնում, Նրան հարկ էր, որ նա իր քրքերից վազանցներ եւ դրանց փոխարեն իր անգիր սովորած օրենքի հենց առաջին օրենքը պահելով Հիսուսին որպես մեղքեր ներող, միակ իրապես բարի Աստված ճանտել։ Կարդում ենք, որ այդ Մարտա ճուզեց այդ անել եւ վերադարձավ իր դեմքը խոժորած։ Բայց տեր իր տված պատասխանի մեջ շեշտում է, թե միայն Աստված է բարին ու մարդ Արարածները իրենց բնածին բնույթով անշուշտ անկումից հետո բարի ցեն եւ սա նշանակում է թե աստծո առաջին բարի մարդ Արարած գոյություն չունի ուրեմն երբ կարթում ենք թե սերմը ընկավ բարի հողի մեջ ու նաեւ կարթում ենք թե այդ հողը Այ վտիսը լսող եւ ընդունող մարդկանցը ներկայացնում եւ իմանալով որ մարդկանց մեջ մի բարի մարդ անգամ գոյություն ունի ուրեմն տրամաբանաբար պետք է հարց տանք ու պատասխանենք թե այս բարի հողի բարությունը որտեղից առաջացավ Ինչպես եղավ որ այն լսողներից որոնցից որևէ մեկը բարի չէին hankarts նրանք բարի դարձան եւ ավետիսին դրական պատասխան տվին ուրեմն եթե հողի բարությունը իր ներքին բնությունից չի փխում դա նշանակում է որ դրա բարի եւ ողարթ լինելը պետք է ու հարկավոր է անրաժեշտ apparatus ու պատար apparatus ստացվի դրսից դրավը եղած գործոնեություն մի արդյունքում վերադառնալով ծiroջ տված նմանաբանության պետք է նաև հարցնենք ու պատասխանենք ինչն է որ այդ հողին բարի է դառնում ինչպես անք, անցյալ անցյալ անգամ տեսանք եթե հողագործը այդ հողը թողնի իր վիճակին ու եթե այն հողի վրա աշխատանք քերտինք ու չանք չթափի Եթե այն հողը չմաքրի, չվարի, չհերկի, քարերն ու կոշտերը հողից չբաժանի, այն հողի մեջ ակոստներ չբանա, շատ chance-ած այդ հողը կվերադառնա իր մեղքից անիցված վիճակին, ու խոپان անհարթ եւ կոշտ տարածքի վերածված, դա անխտիր եւ անբացառապար միայն փուշ ուտա տասկ բուսցնելուց ուրիշ բան չի կարող անել։ Այդ պատճառով է որ հողագործները իրենց արտերում սերմ ցանելուց առաջ նախ պետք է հողը պատրաստեն։ Նրանք պետք է այդ հողը հերկեն, պետք է վարեն, դրա միջի քարերը պետք է հանեն։ Այնտեղից բոլոր փշերն ու տտասկները դուրս պիտի քաշեն։ Հողը բարի բուն իմաստով տակն ու վրա պիտի անեն։ Եվ այն հողի մեջ եղած կոշտերը պիտի ջարդեն, փշրեն, փապկացնեն, մանրացնեն, եւ այն հողի մեջ ջրի վազելու համար ակոսներ պիտի փորեն։ Եվ այս բոլոր նախապատրաստությունները անելուց հետո եւ այդ հիման վրա ապա այն պատրաստված հողի մեջ իրենց սերմը պիտի ցանեն։ Եվ այդ ծեր մցանելով վստահ որ հասուիտ եւ արտյունկ պիտի քաղեն։ Ինչպես ասացի, հողը ինքն իրեն ու ինքնը ըստ երբաբար անկարող է ինքն իրեն բարի եւ પરાարդ դարձնի։ Հողը այդ անելու ինքնավար եւ ինքնակամ ոչ կարողություն ունի, ոչ էլ կամեցողությունը։ Հողը Ինքն իր ուզելով չի պատրաստվում։ Եթե հողի են մնար, հողը միայն կմնար չոր, խոպան, պինդ, կարծր, անտաստակ ու փշերով եւ քարերով լեցուն։ Իսկ բարի հողում, այսինքն այդ պատրաստված հողում, այդ հերկված հողում, այդ նոր բնույթ, նոր վիճակ ստացած հողի մեջ է որ, երբ սերմը ընկնում է, դա անպա չար պատուղը տալիս հոգի պատարարտ եւ բարի վիճակը աստծո սուրբ հոգուց մեղավոր մարդու սրտի եւ հոգու մեջ նրա կատարած մենակատար վերստին ծննդյան հրաշքն է ներկայացնում աստվածաշունչը սովորեցնում է որ նախքան հավատալը նախքան մեղկերի խստովանությունը նախքան դարձիկալը կամ ապաշխարելը, նախքան քավություն կամ մերում ստանալը, նախքան Աստծո առաջին հավատքի միջոցով արտարանալը եւ որթե գրվելը, մի առաջնակարգ, նախնական եւ նախապայման վիճակափոխում է տեղի ունենում, որով մեгаվոր մարդու հոգու մեջ Սուրբ ոգի Աստված մի մենակատար արարքով քանք հառաչեցնող գործնություն է կատարում։ Աราճի Հովանու 51-ի մեջ կարդում ենք հետևյալ համարը։ Աստծո խոսքն ասում է. Ոմեն ով որ հավատում է թե Հիսուսն է Քրիստոսը, Աստվանից է ծնված։ Սա նշանակում է թե Աստվածանից ծնված մարդն է, ով հավատում է թե Հիսուսն է Քրիստոսը, որը հետևաբար Աստծո ծնված լինելը հավատալու նախապայման եւ նախորոշիչ դրույթը ներկայացնում։ Նաեւ Աստվածաշունչը սովորեցնում է թե Աստծո կատարած վերստին ծննդյան արարքը վարդենական է, հրաշալի է, արմատային փոփոխություն հառաչեցնող է կանք տվող է վերածնող է արտակնապես անտեսանելի է իսկ ներքնապես անուրանալի եւ անհերքելի իրողություն է եւ դա միմիայն ու լիովին մենակատար լինելով ամփոփճովին աստծո կտարած գործն է Ceramage, I think in verestin tnenndyan rashali ararki mech mart araratsa voreve bajin yev arark chuni ճիշտ ինչպես նա voreve bajin yev arark chuni ir fizikakan tnenndi mech arants verestin tnenndyan անկարելի է մեղավոր մարդun հավատալ, զղջալ, ապաշխարել, ներում խավություն ստանալ, արդարանալ, ворտե գրվել եւ փրկություն ունենալ։ Իմիջայլոց ասեմ, որ փրկապանության մեջ այս բոլորը, այս ինչ որ քիչ առաջ հիշեցի շարան, Այսինքն վերստին ծնունդը, հետո հավատալը, շղճալը, դարտիկալը, քավություն ստանալը, արտարացումը, որտեղությունը հավatքի սուրբ կյանք ապրելը, համիտնական կյանք ստանալը եւ դրամեջ փարաորվելը, այս բոլոր იროղությունները շղթայի պես շարան կերպով յուրահատուկ եւ իմաստալի կարգով եւ շարքով իրարու հետ շղթայված են հաստացաբանության մեջ այս շղթային կամ այս տեղի ունեցած շարքին կոչում ենք ֆրկության կարգ օրդո սալուտիս պատճառ այն է որ այս եղելությունները իրենց կարգով մեկը մյուսին է հաջորդում ու չի կարելի նրանց կարգը խանգարել որովհետև այն ժամանակ ֆրկաբանության աստվածաշնչային ուղի մեկնաբանությունը կգխապանվի եւ մի վարդապետություն մյուսին կմերժի դրա համար կարկավորված աստվածաբանության հետեւելը çapazants օկտակար է Եվ աստվածաշունչը ուղիղ մեկնաբանելու համար կարգավորված աստվածաբանության սերտողությունը եւ հասկացողությունը եւ ըմբռնումը խիստ կարեւոր եւ անրաժեշտ է։ Փրկության կարգում տեղի ունեցող եղելությունները դրամաբանական կարգ են։ Երբ ասում են առաջ այս, հետո այն, չենք նշում ժամանակագրական կարգի, այլ Մենք նշում ենք տրամաբանական կարգի, սա ուղահայաց կարգ է։ Այսինքն, բոլոր այն առարկները այս շղթայի մեջ, որոնք կատարվում են մեկը մյուսի յետևից կամ մեկը մյուսի հիման վրա, այդ բոլորը կատարվում են նույն վարքյանին։ Բայց Տերանք տեղի են ունենում իրենց յուրահատուկ կարգով եւ նախակարգությամբ։ Երբ Հիսուսի Փրկության ավետիսն է քարոզվում Աստծո Սուրբ Օգին այդ քարոզված ճշմարտությունը ընդրյալ մեğավոր մարդու սրտի մեջ իր Աստվածային հրաշալի զորությամբ եւ ներքին կոչով ազդեցիկ է դառնում Արտյուն Ավետյանում Սրփոհու կտարած այս վերստին ծննդյան հրաշքի արտյունքով հանկարծ եւ միանգամայն ունկնդիր մեղավորի աճկերը բացվում են նա տեսնում է աստոսրությունը նաեւ տեսնում է իր ահาวոր մեղավոր վիճակը եւ այս տեղի ունեցածը կոչվում է վերստին ծնունդ այս կատարվում է հավատալուց եւ դարձի գալուց առաջ ոչ թե դրանից հետո Ինչպես ասացի, ոչ թե ժամանակագրական կերպով առաջ, մի րոպե առաջ, 5 րոպե առաջ, 5 տարի առաջ, ոչ։ Այլ տրամաբանական կերպով առաջ։ Այսինքն հավատալը եւ դարձիկալը վերստին ծննդյան հիման վրա է հաստատված։ Եվ մինչեւ որ մեկը Աստծոց վերստին չծնվի, նա չի կարող հավատալ, ոչ էլ կարող ու կամեցողը դարձի կալկամապաշխարել կամ արտարանալ ու փրկվել։ Այս հիման վրա է որ ուղի աստվածաբանության մեջ փրկաբանության կարգում առանց նախորդ եղելության հաջորդ եղելությունը անհնար է։ Օրինակի համար։ Առանց վերստին ծննդян Անկարելի է մեքին հավատալ։ Առանց հավատալու անկարելի է դարձիկան։ Առանց դարձիկալու անհնար է խավություն ստանալ։ Առանց խավության անհնար է արտարանալ։ Առանց արտարացման անհնար է որթեգրվել աստծուն։ Առանց որթեգրվելով անհնար է հավիտենական կյանք ստանալ։ Կամ այս նույն շարքը կարող ենք դրական ցայնով ասենք օրինակի համար կարող ենք ասել թե մեղավոր մարդուն պետք է նախ վերստին ծնվի որպէսինակ կարողանա եւ կամենա հավատալ, պետք է հավատա որպէսի կարողանա զղճալ եւ ապաշխարի, խոստովանի դարձիկը, ապա պետք է ապաշխարի որպէսի ողորմութիւն գտնի եւ ներում ու խավութիւն ստանա, պետք է ներումը ստացած լինի որպէսի աստուարջեւ արտարանա, պետք է արտարածած լինի որպէսի աստուն որթե կրվի, պետք է որթե կրվի, կրվի որպէսի հավիտենական կյանքի խոստում եւ գրավը ստանա եւ պետք է հավիտենական կյանքի խոստումը եւ բրավո ստացած եղած լինի որպեսի կարողանա փրկվելուց հետո սրբակորցության կյանքը ապրի եւ սրբակորցության կյանքը պետք է ապրի եւ ավարտի որպեսի կարողանա դրան ավարտելուց հետո երկընքի արխայական մեջ փարավորման հասնել։ Ուրեմն տեսնում ենք թե վերestին ծնունդը այս բոլորի նախակարգ եւ առաջնակարգ եղելությունն է։ Այս նախակարգ վերածնութիամբ նկատմամբ Հովանես 3:3-ի երեկ մեջ Տեր Հիսուս Նիկոդիմոսին այսպես ասեց. Ճշմարիտ ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ աստծո արքայությունը տեսնել։ Ապա 5-րդ համարում Նատարցիալ կրկնեց եւ ասեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, նա կարող չէ արտածո արխայությունը մտնել։ Ուրեմն մի զարմանալ, որ ասեցիք ես, թե պետք է նախապայմանը, հարկադիր նախակարգ պայմանը ծես վերստին ծնվել։ Հայերեն լեզվով Այս համառի մեջ եթե բարը ճիշտ դաբար չի տալիս այն իմաստը, ինչ որ հունարեն բնակրից կամ նույնիսկ անգլերեն թարգմանությունների մեջ ենք ստանում։ Անգլերեն թարգմանության մեջ եթե բարը f բարով չի թարգմանված։ Որևէտեղ եթե f բարը թարգմանվեր, if կամ եթե բարը իրենից հետո թեպետ պայմանավորություն է նշում, բայց դրա հարկադրության նախակարգը չի պատահելու ու հենց այդ հիման վրա անկլերեն ակտիվության մեջ եթեն if չի ཐակմանվել եւ դրա փոխարեն unless շախ կապն է ցործածվել անկլերենով unless նշանակում է բացի միայն կամ եթե ոչինչ չէ որ ਔր այս բառը եթե ոչինչ չէ որ այսինքն Եթե ոչինչ, որ մեկը վերստին ծնվի, ապանա կտեսնի երկնքի հակาวորությունը։ Այս, եթե ոչինչ վես որ, կամ եթե ոչինչ, որ նախապայման հարկավորություն նշող շախկապը եւ դրա նախակարգը պահանջողը, այս պայմանը հստակացնող շախկապն է։ Սա նշանակում է, որ նախքան աստծո արքայությունը տեսնելը, Եվ նախքան այնտեղ մտնելը անպայման ա բար, մի նախագարկ, մի նախա ձև, մի նախապայման հարկադիր պայման կա, որ պետք է լրացվի։ Եվ առանց այդ նախապայմանին լրացնելուն անհնար է հաջորդ հանգրվանին անցնելը։ Ճիշտ այս հարկադիր նախապայմանը ճշտելու համար էր, որ Տերը 7-րդ համարի մեջ ավելացրեց, թե մի զարմանալ, որ կես ասում եմ, պետք է զս վերստինցեն վել։ Պետք է, այսինքն հարկավոր պայման է։ Որը մենք տեսնում ենք։ Հավատալու համար եւ այն հավատքով փրկվելու համար հարկադիր այդ նախապայմանը Աստոցո կողմից Մարտու հոգին իր մերած վիճակից կյանքի կոչող հոգևոր վերստին ծնում դնա։ Այս արարքի հիմն vraie-ը որ բնածին Մարտը, ով դրանից առաջ, այսինքն վերստին ծննդից առաջ, ըստ Աստո խոսքին, չեր կարողանում ու չեր կամենում հոգու բաները գիտենալ, հասկանալ, ընդունել, հիմա վերստին ծննդից հետո ազատվում է իր մռած վիճակից, նոր կյանք է ստանում, նոր բնույթ է ստանում աստծուց, նոր կարողություն եւ կամեցողություն է արտանանում հարություն առնում նրա մեջ, նոր տեսություն է ստանում եւ այդ նորոկված, վերածնված, վերակենդանացած հոգով կարողանում է իր ազատագրված մարդկային կամքը գործի լծել, իր Ազատված տրամանությունը գործի լծել, Ավետիսը հասկանում է, տրված կոճին կարողանում է եւ կամենում է հնազանդել, եւ այդ ավետիսին հնազանդելով դրանով հրճակված Փրկիչ Հիսուսին է վստահում եւ նրան վստահելով փրկության համար Հիսուսին է հենվում եւ անշուշտ ամեն ով որ հավատա այսպես կփրկվի։ Առաջին Պետրոս 1:3-ի մեջ ահա խոսքը այսպես է ասում. Օրшняլ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ իր առատ ողորմութեան համեմատ մեզ վերստին ծնեց դեպի կենդանի հույսը։ Ցավոք սրտի, այս հামারի հայրեն thankmanության մեջ մի շատ կարևոր բառ զանց է առնվել եւ չկա որը բնակիր հունարենին եւ նմանապես անգլերեն թագմանությունների մեջ կա այդ բառը պատճառեց բառն է անգլերենով caused այս համարի ուրիղ թագմանությունը պետք է լիներ օրնյալ էաստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը որ իր առատ ողորմության համեմատ մեզ պատճառեց վերստին ծնվել դեպի կենտանի հույսը ոչ թե մեզ վերստին ծնեց անշուշտ է մեզ վերստին ծնեց բայց ովեր պատճառանքը որ մենք վերստին ծնվեցինք այդ է կետը ուղիղ թարգմանությունն ասում է թե աստված մեզ պատճառեց որ մենք վերստին ծնվենք գրավորական կերպով դա պի կենտանի հույսը վերստին ծնան դյան հրաշալի առարկով Աստված պատճառում է, որ վերստին ծնված մարդը կարողանա եւ կամենա հավատալ եւ հավատալով փրկվի։ Հիանալին այն է, որ ամեն ով որ Աստծո հոգուց վերստին ծնվում է, նա ան պայմանապար անտիմատրափար եւ անխտրաբար հավատումը Հիսուսին օդարծի եկալես եւ ըստ Աստծո խոսքին բոլոր հավատացողները եւ իրենց մեղքերից դարձի եկողները փրկվում են իսկ նրանք որոնք ավետիսը լսում են ու չեն հնազանդում չեն հավատում նրանք արդեն իսկ այն երեք առաջին տեսակի հողերին են նման բայց դրանց հակառակը ավետիսը լսողը Ամտունոր հավատացողը այս վերստին ծնված բարի դարձած հողն է։ Ոստի ըստ Աստվածաշնչի ուղիղ մեկնաբանության տեսնում ենք թե վերստին ծնունդը հավատալուն նախակարգ է ոչ թե դրա արդյունքը կամ հետնակարգ։ Այսինքն նախքան հավատալը կարիք կա պետք է որ մեկը վերստին ծնվի Ապա ըստ որին հավատալը հիմնված է այդ վերստին ծննդյան հիման վրա Աստվածաշնչում աստ գրված վերստին ծննդյան ամենանշելի եւ ամենապարզ ու ճցուն օինակներից մեկը Պողոս араքյալի կանքում աստծո կատարած այս հրաշքն էր որով Պողոս араքյալը վերստին ծնվեց Դամասկոսի ճանապարհին Գործ ք араքելոց 26:17-ից սկսյալ Արաքյալը Ագրիպաս արքայի առջին վկայում է թե ինչպես Հիսուս իրեն երևաց եւ նրան նոր կյանք եւ նոր ծեսություն շնորեց։ Արաքյալը ասում է թե Հիսուսը նրան հանդիպեց հան եւ Տերը նրան հետեւյալ խոսքը ասեց։ Ասաց նրան. Գործք առաքելոց 26:17։ Դրա համար Երևեթաքես որ ազատեմ քեզ այդ ժողովրդից եւ հեթանոսներից որոնց մեջ ես հիմա քեզ ուղարկում եմ նշեք հետեւյալ արարքների շարքը ուրեմն Հիսուս Պողոսին առնում է վերստին ծնում է որպէսի նրան ուղարկի այս հետեւյալ բաները գործադրելու համար ես հիմա քեզ ուղարկում եմ առաջին նրանց աչկերը բանալու եւ խավարից դեպի լույս դարձնելու եւ սատանայի իշխանությունից դեպի աստված որբեսի նրանք մեղքերի թողություն եւ սրբերի հետ ժառանգություն առնեն ինձ հավատալովը նկատի առնենք թե ինչպես Տեր Հիսուս ինքը նշում է percutian kark և հոգևոր աչքեր բանալը մարդկանց ֆրկության գործնյության իր կատարած նախագնպատիվ եւ նախակարգ առաջին արարքն է համարում ասում եքես ուղարկում եմ որ առաջին հերթին նրանց աչքերը բացան ըստ Հիսուսի ասածին ֆրկվող մեղավորի ֆրկության գործընթացում առաջին բանը որ տեղի է ունենում այն է որ նախ աստված նրա աչքերն է բացում աչքեր բացել հենց սուրբ հոգու կատարած մենակատար վերստին ծննդյան հրաշքին է ակնարկում Ապա այս վերստին ցննդյան արարքի հիմնվ рай է որ մեղքի եւ խավարի իշխանության տակ ըստ երկությամբ կապված մեղավորը ազատվում է սատանայի տիրապետություն տակից դուրս եկալիս եւ աստծո որդու լուիսի թագավորության տակ է փոխադրվում ինչպես կարտում են կողոսացի մեջ Տրահամար կարևոր է հասկանալ, թե վերստին ծնունդը հավատալու նախապայմանը ու ոչ թե հավատալու արդյունք։ Երկրորդ կետում նկատի առնելու ենք, թե ինչպես Տերն ասաց. «Բարի երկրում սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ հասկանում, եւ որը պատուղ է տալիս 160 եւ որը 30»։ Իսկ Մարկոսի մեջ կարդացինք, թե բարի երկրի վրա ծերմվածները նրանք են, որ խոսքը լսում են եւ ընդունում են եւ պատուղ են տալիս։ Իսկ Ղուկասը ասում է, թե પરાարդ երկրի վրա ծերմվածները նրանք են, որ բարի եւ հոժար սրտով խոսքը լսում են եւ ընդունում են եւ համբերությամբ պատուղ են տալիս։ Իսկ հartsայս որտեղից եկավ խոսքը լսելու հոժարությունը Ինչպես եղավ, որ մեղավոր ու հոգով մեռած մարդը, ով ըստ Աստվածաշնչի ուսուսման հոգով մեռածը, ահա զփախչում է, ահա թշնամին է, ահա հոգու բաները ոչ կարողանում է հասկանալ, ոչ էլ ընդունում է նրանց։ Հիմա հոժար սրտով լսում է, ու ոչ թե միայն լսում, այլ դրանց նաև ընդունում է։ Այս հոժարությունը Մարդուս բնածին հոժարակամությունը չի կարող լինել այլ այս հոժարակամությունը աստծո կտարած վերստին ծնընդյան արդյունքն է երբ աստված մեկին վերստին է ծնում այն մարդու մեջ նոր բնություն է ստեղծում նանրա մաչ աստծո հանդեպ ճշնամացած, հակառակված, ապստամբված, հպարտացած, խստացած, անհնազանդ եղած աներնուչինորով սիրտը լեցուն, սիրտը լրիվ եւ արմատային կատարյալ փոփոխության ենթարկում, ինչպես քիչ առաջ ասեցի, հերկելու պես նրա հոգին տակն ու վրա է անում։ Սուր փոքին Վերստինցեն Անդյան Հրաշկով մեğավորին տեսություն է տալիս։ Նրա կամքը մեղքին ծարայելուց ազատագրում է, եւ նրա ազգացումները սատանայի ծերքին እስրկացած գործիկ լինելուց ազատում է։ Նրա մեղքից ու սատանայի ստերից խավարած մտքին աստծո խոսքի եւ ավետիսի ճշմարտությունը հասկացնելու լույս եւ παϊծառություն է շնորհում։ Այսպեսով վերստին ծնված մեղավորը հոժարվում է Ավետիսին։ Միмиայն մի Աստծո հոգուց վերստին ծնվածն է, որ Աստծո սրբության արជև կանգնած հոժարվում է ինքը իրեն որպես սպից մեղավոր դեսնել։ Եվ ըստ այն հոստովանելով դարձիկալ Միայն վերestին ծնածն է որ հոժարվում է իսկապես աղկատի նման խոնարվել աստծո առաջին ու խոնարվել իր մեղքերի ու հանցանքներից արդարության պարտարություն ստանալու համար։ Դա է որ խոնարվում է ու Հիսուսի ապրած եւ անմեղ կյանքին, նրա ուղարար կյանքին եւ նաեւ նրա փոխանորդական մահին է կարողանում վստահել։ Եթե այս հոյարակամությունը գար մարդու բնածին մեղավոր մարդու հոգուց նրա ազատ կամքից այն ժամանակ ինևս վերստին ծննդյան կարիք չեր լինել եւ մենք հավատացյալներս այնևս կարիք չենք ունենալ որ մեր անապաշխար սիրեների հփրկության համար գնանք աստծո հոգուն աղաչեինք որ նա նրանց համոզեր Հետո մենք կգնահայենք, այդ մարդուն մենք կճանաինք համոզել, որտեվ իրապես, եթե իր ազատ կամքով պիտի ընտուներ, մենք իր ազատ կամքը պետք է համոզեցնեինք։ Իր մեջ եղած հոժարությունը պիտի դարձնենք Հիսուսին։ Բայց բարարդ հոգը, այն հոգն է, որ Սուրբ Հոգին է նրան վերածնում։ Ու երբ ծերմը ընկնում է նրա, այսինքն այդ Սուրբ Հոգուց վերածնված ունկնդերի սրտի մեջ, արդեն Աստված նրա մեջ այդ հոժարակամությունն էl ստեղծում է այդ նոր կյանքի, նոր ծrti, նոր բնության հետ գալիսը աստծուց ստացած հոժարակամությունը եւ մարդը իր հոժար կամքով հավատում է եւ հավատալով բերկություն է ստանում այս իման vraie որ ուղիղ ավետարանչություն անող հավատացյալը երբևիցե ավետիսը տալու ընթացքում չի հենվում մարդկանց համոզելու ուներանս մեջ հոյարակամություն ստեղծելու կամ զանազան մարկային միջոցներ ցերկ առնելու որպեսզի նրանց հոյարակամության հրահրի Այլն ամի մի այն հավատարմապար աստծո խոսքի փրկության ավետիսի թե vať լուրը եւ թե բարի լուրն է բաժնեցում vať լուրը այն է որ մարդը մեղավոր է եւ դժողքի բաժին ու արդարը աստված բարգացած է մարդու վրա իսկ լավ լուրը այն է որ աստված ինքը փրկության միջոց ու դուռ է պատրաստել հիսուսի միջոցով եւ ամենով որ հավատակը փրկվի եւ հավիտենական կյանք կստանա Ուրեմն մենք Եբ քարոզում ենք Աստծո խոսքը, մենք հենվում ենք Աստծո հոգու վրա, որ Աստծո հոգին հոժարակամություն են է ստեղծի վերստին ծնելովը, եւ ապա այդ մարդը կհավատա դարձի գա եւ կապաշխարի եւ կփրկվի։ Ուրեմն ցիներ Սաղմոս 119-ի մեջ տեսնում ենք, թե Դավիթը հենց սրա մասին էր աղոթում։ 119 36 համարի մեջ սաղմոսած գրքի կարդում ենք, որ Դավիթը Աստծո պատվիրաների մասին գրելով աղոթում է ասելով՝ «Խոնարեցրու իմ սիրտը դեպի քո վկայությունները եւ ոչ թե դեպի ագահություն»։ Այստեղ խոնարեցնել բառը իր բնագրի տարածի թարգմանությամբ է թարգմանվել, որը նաև կարելի է նշանակել է, նշանակում է ծգել, այսինքն քաշել, երկարացնել to stretch to spread sprel ծրրեցնել -e to incline գլուխը գետին ուղղել որոնք բոլորնэл մարտուս անհնազանդության տրված կամքը Աստծո հզոր церկով հնազանդության ծռելու եւ հոժարեցնելու իմաստ է տալիս Կարևմտա հայերեն թարգմանության մեջ այս նույն համարը Սաղմոս 119:36-ի մեջ մի քիչ ավելի հստակ է ասում է իմ, իմ սիրտս քո վկայություններով հոժարեցրու Հոժարությունը գալիս է վերestին ծնդից։ Վերestին ծնին ծնունդը աստծո նախա�, նախագործն է, փոփոխություն հառաջացնող գործն է։ Օստի, մեğավոր մարդկանց համար Ավետիսը ընդունելի դարձնելը աստծո հոժարեցնող առարկին է կարոտ։ Հողը բարի դարձնելը աստծո գործն է, ոչ թե ավետարանի չի գործը։ Մեզ համար աստծո փրկության ավետիսը կարոզելու նպատակը մարդկանց համոզել կամ նրանց մեջ աստծո հանդեպ հոժարակամություն զարգացնելը չի, այլ մեր նպատակը parzapes եւ լոկ սերմը ցանելն է, իսկ դրան Արտյունավետ արծնողը աստված ու մի միայն աստված ինքն է։ Դրա համար մենք ասում ենք փրկությունը մի միայն աստծո գործն է։ Սա ներում է մեզ մեր երրորդ ու վերջին կետին տեսնելու այն բարի հողի մեջ ցանված ծերմերի արդյունավետության։ Տեսնում ենք, թե այն հողը, որին Աստված է հերքում, դրա մեջ ընկած ծերմը ոչ թե միայն ընդունվում է Աստվածատուր հոժարակամությամբ, այլ անպայմանապար հավատարմապար ժամանակի ընթացքին դա պատուղ է տալիս։ Տերն ասեց Բարի երկրում ծերմածը նա է, որ խոսքը լսում է եւ հասկանում եւ որ պտուղ է տալիս, որ 100, որ 60 եւ որ 30։ Ինչպես կարդացինք, Մարկոսն էլ նույն բանն ասում եւ Ղուկասն ասում է, թե այն ողջ երկրի մեջ ծերմածները նրանք են, որ հոժար սրտով խոսքը լսում են եւ ընդունում են եւ համբերությամբ պտուղ են տալիս։ Պտուղ տալ Նշանակում է փրկության ավետիսին հավատալ։ Եվ այն հավatկով արդարացած ծեփված աստծուն հնազանդ եւ նրա անունին փառք բերող կյանք ապրել։ Այս վերջին կետում Տերը իր ուշադրությունը վերցնում է արդարացման վարտապետությունից եւ է սկսում է սրբակործության վարտապետության մասին խոսել։ Ինչպես սրանից առաջ քանիցս անգամ նշել ենք, այս երկու վարտապետությունները, այսինքն հրկաբանության կամ արտարածման վարտհատպետությունը արտարածման վարտհատպետությունը եւ սրբացման վարտհատպետությունը չեն դեպի իրաւուստ տարբեր են բայց մենք չենք կարող իրաւուստ տարանջատել արտարածումը անպայման հաջորդում է սրբագրացության Եվ սրբակործության կանքը անպայմանապէր աստծո առաջին արդարացած դինելը պահանջում։ Ուրեմն այս երկուսը նույն դรามի երկու կողմերն են։ Սա նշանակում է թե իրապես փրկված հավատացյալը անպատճառ պատղատու կանք կունենա։ Ու նա իր հոգևոր կանքի ընդացքում համբերությամբ շարունակելով ժամանակի ընթացքին այսպես կամ այնպես Ա աստծուն փառավորող կյանք կապրի։ Սա չի նշանակում, որ նա անկումներ չի գրել։ Անտակարակը նրան հնարավոր է որ անկումներ ապրել, մեղքեր գործել, բայց այդ բոլորով հանդերց նա իր սրբակորցության կյանքի ընթացքում իր մեջ ծերմանած փրկության բարի պատուգները կհայտնաբերի եւ դա էլ Աստծո շնորհքով կատարված փրկության արդյունքն է որ ինքն է գործում։ Որն է Պերկուտյան պատուղը։ Գաղատացի 5:22-ի մեջ կարթում ենք։ Հոգու պատուղը՝ սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնմտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեշություն եւ ժուշկալությունն է։ Այս այն արդյունքը, որոնք Ամեն մի իրական վերստին ծնված հավատացյալի կյանքում Երևան են գալիս։ Եփեսացի 4:1-ի մեջ կարդում ենք թե մենք փրկվածներս ու բարի հողի նման այն, այն ավետիսի սերմը մեր մեջ պատղատուներս։ Այնպես պետք է գնանք, կամ այնպես պետք է քալենք, կամ այնպես պիտի ապրենք։ Ինչպես որ վայելում է այն կոչումին, որի մեջ կոչվեցինք։ Նույն նամակի երկրորդ գլխի 10-րդ համարի մեջ Աստծո խոսքը մեզ հորդորում է, որ մենք բարի գործերի համար Հիսուս Քրիստոսով հաստատված Աստծո ստեղծվածներ ենք, այսինքն Աստված մեզ ստեղծել է եւ նամանավանդ Հիսուս Քրիստոսով վերաստեղծել կամ վերածնել մեզ, որպէսի մենք իր հաստատած բարի գործերը կատարենք։ Որոնց համար Ասում է Արաքյալը. Աստված առաջուց մեզ պատրաստեց, որ դրանցում վարվենք կամ դրանց մեջ քայլենք, կամ այդ բաները անելով ապրենք։ Ապա 5-8-ի մեջ եպեսացված կարդում ենք, որ մի ժամանակ մենք խավարի ворտիկ ենք։ Իսկ հիմա լույսի ворտիկ ենք տերում։ Լուսի word-can-spes գնալու ենք կամ վարվելու ենք։ Որովհետև հոգու պատողը ամեն բարությունով է, եւ ուղարարությունով, եւ ճշմարտությունով։ 10-րդ համարում ասոխոց կնասում է փորձեցեք կամ ստուգեցեք, քննեցեք, փնտրեցեք, ճշտեք, թե ինչն է տիրոջ հաճելին։ Եվ խավարի անպտուղ գործերին մասնակից մի լինեք։ Ուրեմն խավարի գործերը անպտուղ են այն երեք հողերի պես։ Անբերելի մարտկաց արարքները, նրանց կենսար կենսավարությունը, նրանց մտայնությունը, նրանց կյանքի շրջահայացքն ու հասկացողությունը խավարած է։ Նրանք ավետարանի փրկության լույսի պատկառությունը ճունեն։ Եվ դրա համար է որ նրանց բոլոր արարքները խավարի անպտուղ գործերն եւ Աստված ասում է մեզ որ մենք նրանց հետ իրենց խավարի անպտուղ գործերին որոնք աստծուն փարգճեն པերում այլ նրան անպատվում են մասնակից չդառնանք Ալ մենք պատվիրված ենք ժամանակը ծախու արնելով զգուշությամբ վարվենք ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, ինչու որովհետեւ օրերս չար են, խավարած մարդիկ շատ կաներ շուտը։ Առաքյալ շարունակում է բացատրել թե ինչպես են կարող ավելի պատգատու լինել եւ ասում է եթե հասածից 5 17-ից սկսյալ դրա համար անմիտ միլինեք։ Այլ իմացեք տե ինչ է ጢրոջ կամքը եւ մի արբենակ գինիով որ դրանում անարակություն կա այլ լծվեցեք հոգով այսինքն սուր փոկով խոսելով ձեր մեջ սաղմոսներով օրհնություններով եւ հոգեվոր երգերով երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերում ጢրոջ ամեն ժամանակ ամեն բանի համար գոհացեք աստվածանից եւ հօրից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով Որը մեն հիմա դու քեզ հարց դու արդյոք դու որպես հավատացյալ վերestին ծնված այսպիսի պատուղ ունես կյանքումդ որքան արատը քո հոգեոր կյանքի պատուղը որքան համբերությամբ աշխատում ես այս պատղատվության մեջ քո սերփակորցության կյանքի մեջ қан հավատացյալներ որոնց մոտ մեկ հատիկը տալիս է 30 պատիկ պատուղ ու դա լավ է խաջալերական է իսկ կան ուրիշները որոնց մեջ ծերմանված հավատքի հատիկը 60 պատիկ պատուղ է տալիս սա շատ ավելի լավ եւ ուրախալի է իսկ շած կողքին կան ուրիշ հավատացիալներ որոնց կյանքում մեկ ծերմանված հատիկը 100-ը պատիկ պատուղ է տալիս եւ դա հիանալի սքանչելի ու զարմանալի է մեր սերփակորցության կյանքի պատղատվությունը կախյալը մեր հնազանդությունից եւ մեր քրիստոնական կյանքի կանոնավորությունից այն հավատացյալները որոնք հայրապատիկ բտուղ են տալիս նրանք իրենց հոգեւոր կյանքի մեջ կանոնավորապես շնորհած միջոցները կօգտագործում են ուղի աստվածաբանական վարթապետությունները սովորելու յետևից են Եվ այդ ուղղ վարտապետությունները իրենց առօրյա կյանքի մեջ բծախնդրաբար գործադրում են։ Դրանց հենվում են isknrang, որոնք իրենց հոգևոր կյանքի եւ շնորհած միջոցների նկատմամբ անկանոն են, անվարժ են, դիսիպլին չունեն։ Հոգևոր կյանքի մեջ Կանավոր կերպով չեն հետևում, համբերատար չեն, հավատարմաբար չեն, հարատեւաբար չեն գործվում։ Նրանց պատղատվությունը ավելի նվազ է լինում, եւ նրանք շատ ավելի ժամանակ է տեւում, քան ավելի պատղատվության են հասնում։ Տեր մեզ պատվիրում է, որ մենք իր մեջ կենանք, որպեսզի շատ եւ ավելի շատ պատուղ բերենք։ Հիմա հարց տամ քեզ։ 245 հավատացial որքանով էս պատքատու Կյանքումդ Երևան գալիս են հոգուպտուղը եւ լույսի որտի լինել այդ հայտնի է քոչոճապատին Սովորած ճշմարտություններդ քեզ ավելի մղում են աստծուն փառաբանել Արդյոք քո հոգեվոր կյանքը տալիս է 30, 60 կամ թե 100 պատուղ Որքան համբերություն ունես Մեջ, որ հոգևոր կյանքիդ մեջ որքան հարատեվություն, որքան հետևողականություն որքան ավելի խորս սուզվենք Աստվածաշնչի wartsapetությունների ուղիղ մեկնաբանությունների մեջ այնքան ավելի բարձր պետք է ցլանա մեր աստվածպաշտությունը եւ այնքան ավելի գխոնարվի մեր անձը որ այնքան ավելի կհայտնվի Տերը մեր կյանքերով հստակ է որ որ կան ավելի շատ լինի հասկի պատուղը այնքան ավելի կծռվի նրա հասուն գլուխը եւ այնքանով կփարա որվի աստված աղոթենք մելեկնավոր դե հայրը ծերի խորքից բարք են տալիս քեզ կը խոսքիտ անխարտախ ճշմարիտ ներշնչալ կյանք փողօգ զորության ոմար կխնդրում ենք դեր բայց խոսքը օဋ္տնապեր անես մեզ համար որ քեզանից վերestին ծնված եւ հիմա մեր սերփակորտության կյանքի մեջ առաջացող զավակներ ենք օգնի դեր մեզ որ մենք պատղատվությունից ավելի պատղատվության անցնենք եթե տալիս ենք 30 հիմա տանք 60 եթե տալիս ենք 60 հիմա տանք 100 դուր որով դեր մենք լինենք ավելի հավատարիմ ավելի կանոնավոր ավելի փոքր խնդիր ու հարատեվող մեր հոգեվոր կյանքում քո թված շնորհքերին եւ շնորհքների միջոցների համար օֆ դեր ասլասնայը խնդրում ենք նրանց համար որ ակավին վերստին ծնված չեն մերսեները եւ անծանոթները որոնք ակավին փրկված չեն որ սուր փոքի այդ խոսքըդ կորցածես եւ նրանց մեջ էլ քո հրաշքըդ կատարես եւ այն բոլորը որոնք դու նախասահմանելով ընտրել ես բերես քո հոտից միացնելով քո անունդ փառավորվեն Տերեշս Սիանովն են խնդրում։ Ամեն։